Փաշինյանը կարո՞ղ է իրական խաղաղություն բերել։ Ես չեմ հավատում, աղջիկ ջան, 65 տարեկան մարդ եմ, չեմ հավատում, կյանք տեսած մարդ եմ։ Թուրքին ինչ խաղաղություն։ Փաշինյանը ոչ մի լավ բան չի արել։ Անում խոսում է, բայց չի անում։ Պետք է չխոսաս, գործն անես, նոր խոսաս։ Իսկ դա հակառակ է։ Հայասեր մարդը պետք է նախ մտածի ժողովրդի մասին, այն ապագա սերնդի մասին մտածի։ Մենք երազում ենք, որ խաղաղ ապրենք։ Ժողովուրդն էլ պետք է մի քիչ աչքա բացի, հերիք ա։ Խելքի կա, որ էս ինչ օր են գանք, ամոթ ա։ Մենք արդեն հոգնել ենք այս պատերազմից ու այդքան երեխա զոհվա, մեղք չենք։ Կասկածում եմ, որտեւ նման իշխանությունը խնդրելով ադրբեջանցիները, խնդրելով այ ազգերին, գնալով ուրեմն, ինչ ասեմ, մեղանչել ամեն մի պահանջի դեպքում հակադիր պահանջ կամ իր ունեցած իրավունքը չօգտագործել։ Ժողովրդին բանի տեղ դնող չկա, որ խոսան, բան անեն, ինչ խոսան։ Որպեսզի երկիրը զարգանա, խաղաղության է պետք։ Եթե իրոք էս թուրքը վերանա, սա ահավոր է, սա սատանայից էլ է ահավոր, նեռ է սա նստած։ Թուրքին հետ ինչ խաղաղություն։ Ես 30 տարի է թուրքերի հետ պայքարում եմ։ Մենք նրանց հետ ես ոնց խաղաղության մեջ ապրեմ։ Այն ժողովուրդը, որ իրան կընտրի, կգնան թուրքերի հետ կապրեն։ Իրան չեն ընտրի, 10%-ն էլ չեն տրել։